Հարգելի նախագահություն, մեծագույն վարչապետ, հարգելի կառավարություն, հարգելի գործընկերներ, երկու օր է քննարկում ենք, երրորդ օրն է արդեն, երկու օրն ավարտվեց, կարևորագույն մի հարց, և որպես նվաճում պետք է նշել ամենաքիչը, որ այս քննարկումը աննախադեպ էր, ինչպես իր բովանդակությամբ, այնպես էլ ձևի մեջ, որովհետև շատ դեպքերում նույնիսկ կարելի դժվար է տարբերել, թե որն է իշխանական թևի պատգամավորը կամ որն է անդիմադիր թևի պատգամավորը, որոշ դեպքերում իհարկե, որովհետև քննարկումը իսկապես գնում է այն հունով, այն բովանդակությամբ, որ բոլորս ազատ ենք արտահայտելու մեր միտքը, մեր տեսակետը, մեր կարծիքը, և գրեթե չկային նույնիսկ կրկնվող ելույթներ, որ նույնպես շատ էական է, և եթե մենք հանդարտ նշում ենք, թե միևնույն է մեր ելույթներից, մեր առաջարկություններից կառավարությունը ոչինչ չի փոխելու այս պայն իր ծրագրի մեջ, միգուցե դա այդպես է, բայց դրանք չեն կարող նշանակություն չունենալ ծրագրի կատարման ընթացքի վերաբերյալ։ Անպայման կառավարությունը հաշվի կառնի բոլոր այն առարկայական և օբյեկտիվ դիտողությունները, որպեսզի ծրագիրը դառնա ավելի իրագործելի։ Ես հիշում եմ անցած տարի այս ժամանակներն էր մոտավորապես, երբ որ մեր կուսակցության մեջ, քաղաքացիական պայմանագրի կուսակցության մեջ հարց բարձրացվեց կապված Սերժ Սարգսյանի հերթական իշխանակալության հետ, և մենք ուզում ենք քննարկել մեր անելիքները այդ ճանապարհին։ Եվ ինչպես նշեցիմ հարգելի գործընկեր Մխիթար Հայրապետյանը, այն ժամանակ շատ-շատ քչերն էին հավատում, որ հնարավոր կլինի ինչ-որ բան փոփոխել մեր հասարակության մեջ, բայց դա տեղի ունեցավ, և այդ փոքրաթիվ նվիրալների խումբը ըստ էության կատարեց այն մերանի դերը, որը մերանը կսում են կաթի մեջ, և կաթը դառնում է մածուն, և համախմբեց ամբողջ ժողովրդի մեջ զսպանակված ներուժը, և ինչը բերեց քաղաքական հեղափոխության հաղթանակին։ Քաղաքական հեղափոխության հաղթանակի կարևորագույն ձեռքբերումներից մեկը այսօր մեր առջև է, այս ազգային ժողովը իր բարձր մակարդակով, և ինչպես նաև մի ուրիշ կարևորագույն հանգամանք, որ պետք է նշել, կոռուպցիան որպես այդպիսին գլխատված է, ոչ մեկ չի կարող կասկածել, որ իշխանության բարձրագույն օղակներում այն զրոյական մակարդակի է։ Իսկ ինչ վերաբերվում է խորհրդարանին, ապա ես մի քիչ երկար փորձ ունեմ և քաղաքական կյանքում, և ընդհանրապես կյանքում, և ես ուզում եմ ասել, որ այս խորհրդարանը գրեթե իմ երազած խորհրդարանն է։ Իսկ ինչու գրեթե? Լավ կներ, որ ներ իսկապես իմ երազած խորհրդարանը, մի փոքր ուղղակի դիտողություն թույլ տվեք այդ բառը օգտագործել իմ անդիմադիր գործընկերների նկատմամբ, որ եթե իրենց ելույթների մեջից մի փոքրիկ ներողություն, չարախնդրությունը փոխարինվեր այսպես կոչված սպորտային չարությամբ, ապա այդ դեպքում արդեն մենք ունենայինք իմ կարծիքով իմ երազած խորհրդարանը։ Դա մի կողմից, մյուս կողմից էլ կառավարությունը իմ խորին համոզմամբ այս ծրագրի իրականացման համար էապես պետք է օգտագործի, իմ կարծիքով օգտագործի մեր ընդդիմության պոտենցիալը, որովհետև մեր ընդդիմությունը շատ բավականին պատրաստված, զարգացած, անհատներից բաղկացած ընդդիմությունը, պոտենցիալը, առնվազն վերստուգիչ, վերահսկիչ գործնեության ոլորտում, և այդ ժամանակին մենք ունենանք նաև իմ գրեթե երազած պետությունը, և կարող ենք կառուցել մեր երազների հայրենիքը։ Հիմա ծրագրի հետ կապված, անընդհատ նշում այն հանգամանքը, որ թվեր չկան։ Իմ երիտասարդ գործընկերը Սերգեյ Ոսեսյանը երեկ մի պարզ օրինակի վրա ջրի և հոսանքի հետ կապված ցույց տվեց, որ թվեր կան, որ լավ էլ թվեր կան, եթե մենք խորանում ենք թվերի մեջ։ Թվեր կան նաև հանգամանքում, որ երբ որ մենք ասում ենք հնա պետք է տարեկամիջին հաշվով աճակազմի 5%-ից ոչ պակաս, և դա կապում ենք հնայի հետ կապված մեր արտահանման ծավալների հետ, ապա մենք տեսնում ենք, թե վեկտորը որ ուղղությամբ է, և սա այստեղ որակական է, և թվեր կան, և նաև որակական մոտեցումը մեր տնտեսությանը, մեր տնտեսության զարգացմանը, այստեղ էլ նույնպես թվեր կան, 24 միլիոնի հետ կապված, իհարկե սա նույնպես տալիս է ինչ-որ հնարավորություն
միկրոբիզնեսի զարգացման համար, որն է հետագայում պետք է հիմք հանդիսանա մակրո միջին եւ բիզնեսի զարգացման համար, բայց այստեղ ես իհարկե արդեն կունենանք դեռ խոսել այս հարցի կապակցությամբ, ուղղակի այս պահին կարևոր եմ համարում ասել այն հանգամանքը, որ արտոնությունների տրամադրումը մեր հասարակությանը պետք է նաև ուղեկցվեն պատասխանատվության մեծացմամբ։ Այսինքն, եթե տրվում է արտոնություն մինչև 24 միլիոն շրջանառության դեպքում հարկ չվճարել, ազատվել որոշակի հարկերից, ապա այդ պայմանով, այսինքն ՀԴՄ չտպելու դեպքում, օրինակի համար պետք է լինի շատ խիստ վարչական միջոցառումներ, որպեսզի մարդիկ զգուշ լինեն ինչ-որ իմաստով նաև, որովհետև իհարկե ես ողջունում եմ վարչապետի այն տեսակետը, որ մենք տնտեսական հեղափոխությունը կիրականացնենք միայն ու միայն այն դեպքում, երբ որ հասարակության գրեթե ցանկացած անդամ ուզենա, որ դա իրականանա։ Դա այդպես է, ինչ խոսքի, առանց դրա հնարավոր չի, բայց մյուս կողմից էլ պետք է նաև, նորից եմ կրկնում, այդ միջոցառումները ուղեկցվեն, արտոնությունների միջոցառումները ուղեկցվեն խիստ մոտեցմամբ, վարչական ճանապարհով մեր քաղաքացիներին ինչ-որ իմաստով պահել ընդունելի շրջանակների մեջ։ Ես ասեցի, որ կոռուպցիան գլխատված է, բայց ցավոք սրտի ես ինդիկատում եմ, որ մեր պետական կառավարման միջին ուղակներում դեռ այն որոշ տեղերում դրսևորումներ ունի, թույլ, բայց դրսևորումներ ունի։ Հետևաբար այդ հարցը, կարևորագույն հարցը, որը նաև հենց կարող է հանդիսանալ տնտեսական հեղափոխության հիմքերից մեկը, որը որոշ իմ գործընկերները թերագնահատում են, պետք է արդեն արմատախիլ լավի միջև վերջ, իսկ դրա համար ժամանակ է պահանջվում, դա մեկ օրվա, երկու օրվա գործ չի։ Ես եւ նաեւ ծրագրի հեղափոխականության հետ կապված, հենց հեղափոխականությունը կայանում է նրանում, որ ինքը ստանդարտ չի նաեւ, որ ինքը ապահովում է հնարավորություններ, ուղենշում է ճանապարհներ, որով գնալու դեպքում մենք կհասնենք մեր ուզած նպատակին։ Մենք աշխարհի փորձ ունենք, չկա այնպիսի երկիր, Սինգապուր, Չինաստան կամ Ճապոնիա, որ երեկոյան կառավարությունը հավաքվել է ու հայտարարել, թե վաղը պետք է ասեն ճապոնական տնտեսական հրաշքի մասին խոսեն, կամ սինգապուրյան տնտեսական հրաշքի մասին խոսեն։ Բոլոր դեպքերում էլ արվել են միջոցառումների, մի ցանկ են որդի գրել, որոնք կյանքի են կոչել, որոնք էլ բերել են տնտեսական հրաշքին։ Հետևաբար ես համոզված եմ, որ այս ծրագիրը հիմք է տալիս գնալ մի ճանապարհով, միգուցե իսկապես այս տարի մենք շատ ուժեղ ցուցանիշներ չունենանք, բայց բոլոր դեպքերում գնանք այս ճանապարհով, եւ վաղը չէ մյուս օրը մենք հնարավորություն կունենանք արդեն խոսել տնտեսական հրաշքի մասին, եւ այս գործում մեզանից յուրաքանչյուրի ներդրումը անգնահատելի է։ Շնորհակալություն։